Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը ավելի շատ արտաքին էֆեկտ է եւ գործնական որեւէ նշանակություն չի ունենա, կարծում է գրականագետ Վարդան Դեւրիկյանը։ Ավելին, դա ինչ որտեղ լարվածություն կստեղծի, Ադրբեջանում ավելի համախմբման կնպաստի, կմեծացնի արճակատումը։ Հայաստանը եւ ընդհանրապես համայն հայությունը պարտք ունի պահելու Արցախը, որպեսզի ամեն տարի մենք կարողանանք նշել եւ տոնել Արցախի անկախության օրը։ Այսինքն սա այն վիճակն է ստեղծվել, որ քաղաքական հստակեցումները, քաղաքական որոշակյացումները ես կարծում եմ ի վնաս Արցախի կլինի եւ ի վնաս մեր ժողովրդի կլինի։